Երևանում 16:35, դուք դիտում եք առաջին լրատվականը, ես Սիրանուշ Պապյանն եմ, բարև ձեզ։ Դեմոկրատական այլընտրանք կուսակցության ղեկավար Սուրեն Սուրենյանցը 26 թվականի խորհրդարանական ընտրություններին ընդառաջ քաղաքական ուժերի հետ բանակցություններ է սկսել, նա ուզում է համախմբել ռեալիստական ուժերի, նրա համոզմամբ վարչապետ Փաշինյանի թիմին այլընտրանք կարող է լինել միայն այն դաշինքը, որ ստեղծված իրավիճակից իրատեսական ելքեր կառաջարկի։ Պետք է ձևավորել հետ Նիկոլակ Հայաստանի տեսլականը կրող իրական քաղաքական այլընտրանք, ես ակտիվ շփումների մեջ եմ քաղաքական դաշտի շատ սեգմենտների հետ, ազատության հետ զրույցում նշել է Սուրենյանցը։ Այնուհետև փակագծեր չբացելով ասել է, որ հանդիպումներ է սկսել Գագիկ Ծառուկյանի Բարգավաճ Հայաստան և Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորած Հայ ազգային կոնգրեսի հետ։ Ազատության այն դիտարկմանը, թե նա այդ նախընտրական դաշինքը առանց սրբազանի է պատկերացնում, ընդդիմադիր գործիչը պատասխանել է, ես իմ անձնական կարծիքն եմ հայտնում, այո, չեմ պատկերացնում, որովհետև սրբազանը մի քաղաքական խոսույթի կրող է, որը ավելի շատ նման է ավանդական հայ քաղաքական մտքի մոդելին։ Այսինքն այնտեղ կա, օրինակ, ես չեմ պատկերացնում այդ վերադարձի կոնցեպցիան, Արցախի հետ կապված դա քաղաքական մեղմ բառով ասեմ, մեկ ռոմանտիզմի, բայց չարդարացված ռոմանտիզմի դրսևորում է։ Ընդդիմադիր գործիչը նաև հավելել է, որ բացառում է նախորդ ընտրությունների բևեռացված մերժելի երկընտրանքների ձևավորումը, երբ որ բևեռացվեց ընտրական միջավայրը։ Ազատությունը նաև փորձել է պարզել, թե ինչ տրամադրվածություն կա Բարգավաճ Հայաստան կուսակցությունում, Ծառուկյանը հակված է արդյոք դաշինքին ու վերադառնալ ակտիվ քաղաքականություն, Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ կապ հաստատել չի հաջողվել, քանի որ խոսնակը չի պատասխանել զանգերին։ Եվ այս պահին տաղավարում զրուցելու եմ դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցի հետ։ Պան Սուրենյանց, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ունենալու համար։ Եվ այսպես, դուք փաստորեն անցյալ շաբաթ հարցազրույց եք տվել եւ հայտարարել եք, որ 26-ի խորհրդարանական ընտրությունների ընթառաջ քաղաքական ուժերի հետ բանակցություններ եք սկսել եւ ռեալիստական ուժերին եք փորձում համախմբել։ Մասնավորեցրեք, խնդրեմ, որ ուժերի մասին է խոսքը, որ ուժերը ունեն այդ պոտենցիալը ձեզ, մասնավորապես արդյոք այդ ուժերից է ապրելու երկիրը, թե ոչ, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, համեցեք։ Գիտեք, նախ մի քանի արձանագրում ես արտահայտել եմ իմ եւ իմ քաղաքական թիմի պատկերացումները, որտեղ process-ները շատ սաղմնային վիճակում են։ Ես ստայլ եմ ըստեղության այդ հարցազրույցում ասել, որի պատճառով փակագծեր բացելու հնարավորություն չունեմ, ոչ թե այն պատճառով, որ ինչ-որ բան գախնի։ Հիմա տեսեք, մեր կուսակցությունը հաջողված համագործակցության երկու փորձ ունի։ Շատերի հետ եմ ես հարաբերվում, շփվում, քննարկումներ ունենում տեխնոլոգիական շոր հարցերի, տեխնոլոգիական դաշինքներ կազմում, բայց ընտրությունը դա այլ բան է, պետք է գնաս այն ուժերի հետ, որոնց հետ հաջողված պատմություն ունես համագործակցության, նաև ընդհանուր արժեքային ու քաղաքական օրակը չթաքցնենք։ Հիմա մենք երկու կուսակցության հետ հաջողված պատմություն ունենք համագործակցության, դա Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է, որի հետ հաջողությամբ ընդ որում հիմա 2021-ից 23-ի միջակայքում շատ հաջողված մասնակցել ենք 4-5 թիմ ընտրությունների, միասին ունենք համայնքապետեր մի շարք տեղերում, 3 կարծեմ, միասին ունենք համայնքապետեր, այսինքն այդպես շատ կազմակերպչական կադրային ռեսուրսների մեկտեղման շատ հաջող փորձեր եղել են։ Եվ մյուս կողմից Հայ ազգային կոնգրեսի հետ ունենք արժեքային ընդհանրություններ բազմաթիվ հարցերում, դե դա վաղուց է, դա չենք էլ թաքցրել, ես ինքս առիթ ունեցել եմ ասել, որ առաջին նախագահի արժե համակարգը ընդունելի է իմ համար։ Հիմա մենք որպես կուսակցություն բնականաբար պատկերացնում ենք, որ այն հնարավոր քաղաքական միջավայրը, որ մենք պիտի տանի 2026-ի ընտրություններին, իսկ արտահերթ ընտրությունների պատուանը ցավոք սրտի գնալով փակվում է կամ շատ փոքրանում է, այս ուժերն է։ Հիմա կարող ենք այս ուժերին բերել ընդհանուր դաշտ եւ ձևավորել այնպիսի օրակարգ, որը ընդհանուր կլինի մեր այս մեր եւ այդ երկու ուժերի համար, շատ լավ, բայց որ ռեալիստական դաշինք ինչ այս կամ այն կոնֆիգուրացիայով
ձևավորվելու է, դա իմ համար ակնհայտ է, ես եթե ինչ-որ նախադրյալներ չունենայի, այս ակտիվ գործընթացը չէի սկսի կամ դրա մասին առնվազն նախնական բարձրաձայնում չէի անի։ Ինչ նախադրյալների մասին է խոսքը, պարոն Սրանյանց, խնդրեմ անամասնի։ Դե տեսեք, վերցեք հարգելի Սիրանուշ, ցանկացած սոցիոլոգիական հարցում հիմա ընդ որում կարևոր չի կողմից անցկացում, որտեվ այդ նիշը համարյա բոլորի մոտ ընդհանուր է, մեր հասարակությունը այսպես կոչված բևեռացված, բայց երկփեղկ քաղաքական համակարգից ունի հոգնածություն, որտեվ եթե հարցումներում մեծ ամասնությունը 50%, 60%, երբեմն նույնիսկ 70%, տոտալ անվստահություն ունի քաղաքական համակարգի այսօրվա դերակատարների նկատմամբ, և նրանց մեջ չի տեսնում իր քաղաքական ֆավորիտին, խոսքս ասենք վերաբերում է մասնավորապես տիտղոսային իշխանությանն ու տիտղոսային ընդդիմությանը, հա, սա նշանակում է ինքը այսպես կոչված ստատուս քվո փոխելու ցանկություն ունեցող ուժերի կողմնակից է, հա։ Հիմա ես իմ պատկերացումներով իմ նշած քաղաքական միջակայքում եմ տեսնում այդ բանի ձևավորումը, բյուրեղացումը քաղաքական, որը կարող է մասնակցել։ Դուք այլ կուսակցությունների անունն էլ տվեցիք, որևէ մեկի նկատմամբ մեր ժողական դիրքորոշում չունեմ, բայց մյուս կողմից արհեստական կհամարեմ ամբողջ պալիտրայի միավորումը, որոնք դուրս են ներկաներ նախկիններ այս բանից, որովհետև քաղաքական ուժերը այնուամենայնիվ տարբեր են բնավորությամբ, խոսույթով, ամբիցիաներով, հա, տարու ես մենք վերցրել ենք ելակետ այն քաղաքական ուժերին, ում հետ հաջող համագործակցության պատմություն ունենք, և կարծում ենք, որ կարող ենք մենք նպաստել, որպեսզի այդ միավորումը տեղի ունենա։ Ինչ կազմովի վերջով տեղի կունենա, դա գիտեք, լշտ վաղա խոսելը, բայց չեք սկսել քաղաքական, այսպես ասած, կոնսուլտացիաները, միշտ ես հանդիպումների մեջ եմ։ Հիմա ուզում եք դրանը կոնսուլտացիա դրեք, ուզում եք ոչ պաշտոնական հանդիպում։ Ձեր նշած ուժերի հետ նույնպես փաստորեն արդեն հաջողվել է, ձեր տված հարցազրույցում պարզ չդարձավ այդպես էլ օրինակ։ Դե որովհետև վերջնական որոշումներ չկան, բայց իհարկե ես խոսում եմ այդ ուժերի հետ, շատ-շատ ավելի հաճախակի հետ եմ հանդիպում, բայց նաև Բարգավաճ Հայաստանի ներկայացուցիչների հետ եմ հանդիպում, այդ հանդիպումները նոր չեն, ուզում եմ ասել, գիտեք, ես նույնիսկ կարծեմ ձեր եթերում էլ եմ անգամ ասել, ես նույնիսկ մայիսի 9-ին, երբ որ էյֆորիկ վիճակերի հասարակության մի մասին թվում էր, որ շատ արագ փոփոխություններ են հնարավոր, որտեղ այնուամենայնիվ ամենազանգվածային հանրահավաքն էր տեղի ունեցել 18-ից հետո, հա, 2018-ից, այդ նույն օրը երեկոյան եմ նույնիսկ գրել, որ փողոցով համարյա անիրական եմ համարում իշխանափոխությունը բլիսկրիգով, և այն ժամանակ եմ գրել, որ պետք է շեշտը դնել արտահերտ ընտրությունների պահանջի վրա, ցավոք սրտի արտակը չգնաց այդ ճանապարով, իսկ հիմա, քանի որ հայտնվել ենք մի վիճակում, որ հերթական ընտրություններին արդեն շատ քիչ է մնում, և աշտանը, եթե չլինեն արտակին քաղաքական ֆորս մաժորներ, շատ քիչ հավանական եմ համարում, որ արտահերտ ընտրությունների հանգուցալուծում կունենանք, հետևաբար պետք է արդեն համարձակ վիճակը ֆիքսել առանց կաշկանդվելու և պատրաստվել հերթական ընտրություններին, մանավանդ ի տարբերություն դիմադիր այլ ուժերի, ես ընտրությունների ինստիտուտի մեջ փոփոխության շատ մեծ պոտենցիալ եմ տեսնում, ես չեմ համարում, որ ընտրությունները հարցի լուծում չեն։ Ընտրություններով հնարավոր է իշխանափոխություն։ Իսկ ինչու ոչ, տեսեք, հարգելի Սիրանուշ, առաջին անգամ ոչ միայն հետ սովետական տարածքում, այլ ամբողջ արևելյան Եվրոպայում նույնիսկ, այս ժողովուրդ ընտրությունների միջոցով ըստեղության հեղափոխություն իրականացրել, խոսքս 1988-90 թվերի այդ Ղարաբաղ կոմիտեն ինչ էր, դա ըստեղության արևելյան Եվրոպայում էլեկտորալ հեղափոխության առաջին հաջողված փորձն էր։ Հիմա չնայած իրենք փողոցում երկիշխանություն էին ստեղծել, ըստեղության մարդկանց գիտակցության մեջ տեղեր ունեցել էդ, հետո դրսևորվեց տեղամասերում, իսկ ինչն է խանգարում, ընտրություններին դեռևս 1.5 տարի կա, այնպիսի սոլիդ
քաղաքական այլընտրանք կարողանալ ձևավորել, որը հասարակության մեջ հավատ ներշնչի։ Ի վերջո մեր մոտ իշխանապողություն տեղի չունենում ոչ այն պատճառով, որ մարդիկ Նիկոլ Փաշինյանին սիրում են։ Նրա հերաշման հարցում համարյա հասարակական կոնսենսուս է ձևակերպվել։ Բայց մարդիկ չեն տեսնում քաղաքական այլընտրանքային բովանդակությունը, որը փոխարինելու է այս իշխանությունը։ Գիտեք, մենք էլի դեպքեր ունենք, չէ՞, որ երկու նախկին իշխանություններ ցածր վարկանիշի պարագայում երկու տասնամյակ իշխանություն են, այլ դա ո՞նց է տեղի ունեցել։ Նույն պատճառով քաղաքական բովանդակային այլընտրանքի բացակայություն կամ ռեպրեսիվ մեխանիզմի աշխատանք, հա։ Հիմա պետք է այնպիսի քաղաքական այլընտրանք ստեղծես, որը հասարակության մեջ վստահություն ներշնչի, թե չէ, եթե վստահություն չկա հասարակության մեջ, փողոցով էլ ընտրական ճանապարհով էլ շատ դժվար է լինելու, որտեղ վարչական ռեսուրսը այն ամենայնիվ իշխանությունը գործածելու է։ Պարոն Սուրենյանց, հետ նիկոլական ձևակերպումն եք տալիս ձեր հարցազրույցում։ Ինչ ասել է հետ նիկոլական, այս ընդհանրապես պաթոսային ձևակերպումները օգնում են իրավիճակին, թե ոչ, երբ ընդհանրապես գոյություն ունենք հասարակության հետ, որը բավականին դեպրեսիայի մեջ է, այսպիսի բարերով հետ նիկոլական Հայաստանը ընդհանրապես պաթոս չի։ Դա մի Հայաստան է, որը գալու է այս իշխանության հեռանալուց հետո։ Այսինքն այստեղ որևէ վիրավորական երակ, եթե մի օր էլ ես լինեմ վարչապետ, այդ օրվա անդիմությունը խոսելու է հետ Սուրենյանական բանի շրջանի մասին, որտեղ ոչ մի իշխանություն հավերժ չի։ Այսինքն այստեղ պաթոս կամ բան չկա։ Ընդհակառակը, այստեղ կա շատ ռեալիստական մոտեցում։ Ես ասում եմ, միայն իշխանությանը գնահատելը բավարար չի, որտեղ այդ հարցում մի քիչ եթե խոսակցական դիրք ունես, մի քիչ էլ ինտելեկտ, մեկը մեկին կարող է գերազանցել, այս լուզերի իշխանությանը նկարագրելու, ստեղ շատ մեծ բարդություն չկա։ Պիտի ցավոտ խնդիրներին կարողանաս լուծումներ առաջարկես։ Ի վերջո դուք էլ գիտեք, ես էլ գիտեմ, մեր հայրենակիցներն էլ անշուշտ գիտեն, որ Նիկոլ Փաշինյանի գնալով բոլոր խնդիրները չեն լուծվելու։ Այսինքն այդ արտակին մարտ արավերները, այսինքն Ալիևն է մնալու իր տեղում իր ագրեսիվ օրակարգով, աշխարհակահաղաղական կենտրոնների ընդգրկումներով, կարևորը որ այն ուժը կամ ուժերը, ովքեր հավակնություն ունեն խորհրդարանական դառնալու կամ նոր իշխանություն ձևավորելու, կարողանան ներկայացնել իրենց տեսլականը այդ շատ զգայուն կնճռոտ խնդիրների լուծմանը։ Նաև արտաքին քաղաքական, տեսեք, որովհետև նշվում է մի ռուսական ծրագիր, օրինակ Ռոբերտ Քոչարյանն է իրականացնում, մեկը Բագրատ Գալստանյանն է իրականացնում, մյուսը Սերժ Սարգսյանը, չորրորդը դուք եք ներկայացնում, այսպիսի տարբեր քաղաքական ուժերի վրա է Ռուսաստանը ներդրումը փորձում։ Իսկ ո՞վ ասաց, որ Ռուսաստանը մեր վրա ներդրում անում, կամ այդ սխալ խոսույթ է, կներեք, սխալ խոսույթ է։ Մարդիկ, որոնք զբաղեցրել են ֆսևդո արևմտամետների դաշտը, իրաց կարծիքից տարբերվող ցանկացած կարծիք համարում են ռուսական։ Իսկ իրանք ով են, որ բարոմետրն է քաղաքական դաշտի։ Ով ասես, որ իրանք իրավունք ունեն ինչ-որ մեկին բանը պիտակավորեն ռուսական դաշտի կուսակցություն կամ բան։ Այդ եթե պիտակավորին տեղը գա, գիտեք ոնց կարող ենք պիտակավորել։ Այդ խոսույթը թողեք, այդ բանը իշխանությունից ծնվող իշխանության նարատիվներից բանը, ով քննադատում է Նիկոլ Փաշինյանի ռուսական գործակալը, կամ ով ասում է բանը, եւ Եվրամիությունում ձեզ սпасող չկա ռուսական գործակալը, ժամանակը գա, տեսնենք ով իշքանը խափի ժողովրդի։ Իսկ ինչ վերաբերվում է ռուսական, ուրեմն բալանսավորած քաղաքականությունը, ամենևին էլ ռուսական ազդեցության տակ գտնվող ուժ լինել չի նշանակում։ Որը մենք ասում ենք, որ պիտի բալանսավորված քաղաքականություն լինի Ռուսաստանի եւ Արևմուտքի միջեւ, երբ որ մենք ասում ենք, որ ռեգիոնալ իրողությունները անտեսել չի կարելի, դա նշանակում է մենք ռուսական ուժ ենք, հա։ Նշվում է հատկապես արևմտյան ուժերին կարող ենք մի հատ հարց տալ լոգիստիկ առումով, ո՞նց են ներդաշնակվելու Արևմուտքին, երբ որ բանը ամբողջ տարածաշրջանը այլևս արևմուտքի ազդեցությունից դուրս է։ Հատկապես նշվում է, որ այս ուժերը իրապաշտության անվան տակ Ռուսաստանի միջանցք անցնելու ծրագրի կողմնակիցներն են։ Հատկապես չի նշվում, կոնկրետ անձանշել, ես այդ գրառումը կարդացել եմ։
Ես շատ ուշադիր եւ իմ օգնականները շատ ուշադիր մոնիտորինգ են անում եւ ինձ ներկայացնում են, ես որևէ բան բաց չեմ թողում։ Եվ ուրեմն իրապաշտության տակ ինչ ենք ներկայացնում։ Ռուսաստանի միջանց քազնելու ծրագրի կողմից։ Իսկ ո՞վ ասես, որ մենք Ռուսաստանի միջանց ենք քազնում։ Նման բան ասողները երևի իրանք մտադիր են արևմուտքին միջանց քազնել։ Ո՞վ ասես, որ Ռուսաստանի մեկ մի ռոպե, երբ որ ձեր երկրի վարչապետը կամ մեր երկրի վարչապետը կամ մեր երկրի ձեր վարչապետը։ Մեր երկրի վարչապետը։ Ահա, լավ, չեք, բառախաղ արեցի։ Դե հիմա մի քիչ կատակ գիտանք, որ հարցազրույցը սուր չլինի։ Եթե վարչապետը ասում է նոեմբերի 9-ի փաստաթղթից դուրս չենք գալու։ Վարչապետն է, չի ասի, ես չեմ ասում։ Այո, վերջի ասուլիսին նշեց վարչապետը։ Ասում է նոեմբերի 9-ից դուրս չենք գալու։ Նոեմբերի 9-ին փաստաթղթից դուրս չգալի, ի՞նչ է նշանակում։ Որտեղ իշ գրված է, պետք է կատարվի։ Հիմա եթե մենք մատնանշում։ Ինչ գրված է։ Ոչ մի կետ չի կատարվել, պարոն Ստեփանոս։ Ոչ մի կետ չի կատարվել, թե դուրս գա։ Շատերն են ասում, այո, պետք են տարածել։ Իսկ ինչի՞ չի դուրս գալ, այդ հարցը ձեզ չի հետաքրքրում։ Իդեպ այդ հարցը մեր արեմտամետները, չգիտես ինչի՞ չքննադատեցին Նիկոլ Փաշինյանին։ Որտեղ իրանք էլ գիտեն, որ արեմուտքից որևէ երաշխիք չեն ստացել։ Որևէ։ Իսկ եթե ստացել են, թող արեմտամետներից մեկը գա ստեղ նստի, իմ հետ բանավիճի։ Մեծ սիրով կգամ բանավիճի։ Մեծ սիրով, որովհետև շատ հեշտ է անիրազեկ մարդկանց ուղեղները լվանալ, խոսալ ինչ-որ աջակցությունների մասին, ցույց տվեք Արևմտյան մի հատ երկիր, որը ստանձնել, ասեմ ինչի նոյեմբերին փաստաթղթից դուրս չի կարող գալ։ Ես այդ հարցում Նիկոլ Փաշինյանին դեպ շատ լավ հասկանում եմ, այնպես չի, որ ինքը բանը առանց փաստ հայտարարություն անում այդ պարագայի, որովհետև Արևմտյան հարթակներում չի ստացել հրադադարին համարժեք որևէ փաստաթուղթ։ Իսկ եթե նման փաստաթուղթ չի ստացել, այդ նոյեմբերինի փաստաթուղթը լավն է, վատն է, ով ինչ է կատարել, ով ինչ չի կատարել, այդ պարագայում այդ փաստաթղթից դուրս չի կարող գալ, որովհետև դա համարվելու է կազուս բելի։ Հստակ։ Ինքը շատ լավ դա գիտակցում է, դրա համար նման հայտարարություն արեց, բնականաբար, որովհետև Արևմտյան հարթակներում չկարողացանք նոյեմբերի 9-ին համարժեք կամ գոնե խաղաղության պայմանագիր հիշեստով ինչ-որ փաստաթուղթ ստանալ։ Այդ պատճառը դա է։ Իսկ եթե մնում ես այդ փաստաթղթի մեջ, ուժերի հարաբերակցությունն է որոշելու, ով ինչ կետ կարող է կատարել կամ չկատարել։ Ինչու արտգործնախարար Արարատ Միրզոյանը այսօր ասում է, որ տեխնիկապես եւ փաստացի խաղաղության պայմանագիրը ամբողջ տեքստը ծայրից ծայր համաձայնեցված է։ Եթե նայենք, հարգելի Սիրանուշ, ախար իրանց պատկերացումները իրականության հետ որևէ ավերս չուներ, պատերազմից առաջ Նիկոլ Փաշինյանը իրան պատկերացնում էր որպես Տիգրան Մեծ, այդ էպոպեան ավարտեց Ծրան Վերգոյի կարգավիճակով, բանի էպոսի կերպարա չեմ վիրավորում։ Շատ լավ գիտեմ էպոսի։ Հա, չէ, մեր հեռուստադիտողի համար գիտեմ, որ դու գիտեք անշուշտ, բանը ինքը պատկերացրել էր, որ Քիշնևում մի բանակցունից հետո Ալիևը համաձայնությունը տվել 1976 թվի քարտեզին, հետո պարզվեց Ադրբեջանը նման համաձայնություն չի տվել։ Հիմա Նիկոլ Փաշինյանի ասուլիսից հետո Ադրբեջանի բարձրաստիճան բոլոր պաշտոնյաները հերթով թվեն, Բայրամով, Հաջիև, Ամիրբեկով հերթով հայտարարել են, որ այդ մոտեցում անլուրջ են համարում, որ համաձայնասվածներով պայմանագիրը կնքենք, այսօր էլի Արարատ Միրզոյանը ասում է՝ մեր պատկերացումը։ Բայց Ալիևն էլ մեկ օր առաջ էլ Ալիևն էր ասում 80% է, նշանակում է 20%-ի զրույց կա, ոչ թե հասկանում եք, չի կարելի Բաքվից ու այլ կենտրոններից լսել միանգամայն այդ բան, հետո քո պատկերացումը դնել իրականության տեղ, ախր դες քաղաքականություն չի կարուսում։ Քո պատկերացումը ոչ մի բան է, եթե դու այդ քո պատկերացման շուրջ չես կարողացել ընդհանուր հայտարարի գալ մյուս կողմերի հետ։ Հիմա քաղաղության խաշմերուկով, ասենք նոյեմբերի 9-ին 7-րդ կետը ուզում են ջրել, բայց այդ պատկերացումը ո՞վ է ընդունում, բացի իրանցից, ո՞վ է ընդունում այդ պատկերացումը։ Ոչ մի խոսիկ չեք կարող բերել միջազգային, որտեղ տոտալ ապաշրջափակման մասին զրույց կա։
չկտնան ընդհանրապես նման խոսակցություն չկա։ Միացյալ Նահանգներին միայն միջին միջազգն է հետաքրքրում, ռուսներին միայն այդ 9-րդ կետի այդ դրվագն է հետաքրքրում, այսինքն հասկանում եք, այս իշխանությունը իր պատկերացումները ավելովա չբարձրացնի, որովհետև հոգնել ենք այն վիճակից, որ բոլոր իրանց կարմիր գծերը ժամանակի ընթացքում կանաչում են։ Եվ այս պարագայում հա, մի հատ Արադ Միրզոյանը պատկերացնում է։ Արադ Միրզոյանը գոնե պատկերացնում է ընդհանրապես, օրինակ իշխանապահությունից հետո ինչի համար է պատասխան տալու։ Ավելի լավ է իր այդ պատկերացումների մասին խոսի, կամ այն պատկերացումների, ոնց բանը համեստ, ասած, հեղափոխական իդեալներով եկան իշխանության ու միակ բանը, որ 6 տարում հաջողել են, իրաստանային բալասը ավելացնելն է եղել։ Բոլորի հետ թվում Արադ Միրզոյանի։ Մենակ էլ են հաջողել։ Պարոն Սուրենյանց, դուք հիմա բացի այդ մեկ էլ մի հատ հստակ խնդրում եմ, հստակ խնդրում եմ։ Ուրեմն ես բալանսավորված քաղաքականության կողմնակից եմ, շատ թանկ եմ գնահատում Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, շատ թանկ եմ գնահատում Եվրամիության հետ մեր հարաբերությունները, շատ թանկ եմ գնահատում Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերությունները, շատ թանկ եմ գնահատում Իրանի եւ Վրաստանի հետ մեր հարաբերությունները։ Ինչու է Ռուսաստանի հետ հարաբերությունները այդքան թանկ գնահատում։ Որովհետեւ ես այս ռեգիոնում, որտեղ ես քարտեզ դիտեմ, աշխարհակահակ ովա իս մետոդի երկիր, մի երկիր, որը առավոտից իրիկուն հայտարարություններ է անում հակահայկական։ Այսինքն դուք ընդունում եք, որ չափերով հազարապատիկ Իրանից փոքր պետության պարտված ցլերից վախեցող պետության ղեկավարները ամբարտավան վարկագիստի դրսևորեն, դրանք էլ չպատասխանեն դրան։ Ախ, դուք ձեր հարկերի հաշվին Պուտինը չի աշխատավարձ ստանում, քո ղեկավարներն են ստանում։ Առաջինը դուք պահանջեք adekvat մոտեցում ձեր իշխանություններից, ու ավելի շատ դեմ կլինեմ, եթե հակառուսական գեներացիա լինի, հակարեմության գեներացիա լինի։ Մեր հաջողության գրավականը բալանսավորված արտաքին քաղաքականություն։ Մի բան որ ասում են, հայվ այս իշխանությունը բարսրենյանց, անընդհատ ասում է դիվերսիֆիկացնում ենք մեր արտաքին անվտանգությունը։ Այս իշխանությունը կարտեզի սս կիսելա մեջտեղից։ Վերջի ասուլիսից հա հետո ինչ-որ երկրորդ փոփոխություն կա։ Հա, երբ որ ես կզգամ, որ այդ երկրորդ փոփոխություն չի, Նիկոլ Փաշինյանը մի բաներ ասում, իշու՞մ եք ինչ էր ասում։ Այն ինչ-որ մենք անդադ կրկնել ենք, որ Ռուսաստանի նման երկրի հետ կապված կամ աշխարհակահաղական որևէ այլ կենտրոնի նման խոսույթով չի կարելի խոսել, իշու՞մ եք։ Հիմա ես ենթադրություն անեմ, որ Ալեն Սիմոնյանի հեշտ պետք է չի Նիկոլ Փաշինյանը ինչ ասել։ Կամ էլ Նիկոլ Փաշինյանը ստել է, ուղղակի այդ օրը այդպես էլ պետք է ասել։ Այսօր Ալեն Սիմոնյանին ազգային ժողովում տեսա, էլի իր հարցազրույցը, էլի պատկերացում կազմեցի, կամ որ կամ Նիկոլ Փաշինյանի գլխից թռնում են արդեն տարբեր պատճառներով, կամ Նիկոլ Փաշինյանը քրոնիկ ստախոսությամբ զբաղված, այսինքն մի բան ասում, հա, բայց իր թիմին հրահանգում է այլ բան անել։ Երկու վերսիա կա։ Հասկանում եք, չի կարելի Միացյալ Նահանգների մասին վիրավորական տոնով խոսել, չի կարելի Ռուսաստանի մասին վիրավորական տոնով խոսել, այդ աշխարհակահաղական կենտրոնների այդ հակադրությունը դու չես կարող սպասարկել, միշտ այդ հակադրության մեջ պարտվելու ես, լավ այդքան դժվար է դա հասկանալը։ Պարոն Սուրենյանց, ասում են դուք ու՞մ եք պետք, այսինքն անընդհատ հայերի Հայաստանի մասին, իսկ կոմից որ փափուկ բարձով քեզ ճնշումների են հակում, դա վիրավորական չի։ Արևմուտքից։ Իհարկե։ Ինչ ճնշումներ։ Երկու անգամ ստիպել են հայ-ադրբեջանական հարաբերությունը նշաձողը դիջացրել ես։ Երկու անգամ։ Ինչի պատճառով առաջին անգամ իդեպ Արցախը կործանվել է։ Այդ ո՞ր մայրաքաղաքում ու ո՞ր միջտորտների հովանավորությամբ Արցախը ճանաչվեց ունիտար Ադրբեջանի մաս։ Հիշեցնեմ, թե հիշում եք։ Պարոն Սուրենյանց, հիմա տեսեք, նույն Ադրբեջանը բարձրացնում է եվրոպական դիտորդների Հայաստանի տարածքից դուրս գալու խնդիրը, բայց չի խանգարում, որ Ալիևին գրկաբաց ընդունի Իտալիայի վարչապետը, իսկ ի՞նչ գիտեք, արդեն Ալիևը Եվրամիության հետ դա չի համաձայնեցրել։ Ալիևը Եվրամիության հետ ինքը շատ քիչ խոսում է, բայց շատ խորքային հարաբերություններ ունի ռազմավարական։ Ուզում եք ասել, առաջիկայում տեսնելու ենք դիտորդների հասկանալի դառնալը։ Այդ ո՞ր պահանջը չի կատարել Նիկոլ Փաշինյանի Ալիևի, որ դա էլ չկատարի։ Մեկ պահանջ նշեք Ալիևի հետ պատերազմյան 4 տարիների, որ Նիկոլ Փաշինյանը չի կատարել։ Ասում եմ, համանդրությունը պիտի փոխեք, համանդրությունը ասում են մեր երկրի ներքին։ Ոչ, Ամիր Բեկովի ասացին, ոչ մի երկում ես չեմ լսել։
Ամիր բեկովը ասում է, եկել է մեր ղեկավարությանը խնդրել է, որ թողեք վերարտադրվեմ, նոր փոխեմ։ Ուղիղ հարց են տալի իշխանություններին, փախուստ է։ Դե դու ասես ստախոս է Ամիր բեկովը, ես էլ կրքոտ պաշտպանեմ իշխանության մոտեցումը, որտեղ եթե մեր իշխանությունը հակառակը պնդի, ես չեմ պատրաստվի թշնամու ասած պաշտպանել։ Պարոն Սուրենյանց, պաստորեն, համախմբում եք մի քանի ուժերով, որ գաք արտաքին բալանսավորված քաղաքականություն վարեք։ Ինչ դա վատ բան է։ Ընդհանրապես, եթե բոլորս բալանսավորված քաղաքականության շուրջ կոնսենսուս ունենայինք, անկախ մեր ներքաղաքական տարաձայնություններից, ու կներ փայլում։ Մենք հաջողություն ունեցել ենք որպես երկիր առաջի պատերազմում, հատկապես հենց այդ բալանսավորված արտաքին քաղաքականության շնորհիվ, եւ որ շատ ճիշտ կարողացել ենք մեկտեղել արևմուտք Ռուսաստան այդ ընդհանուր մեզ վերաբերող օրակարգերը եւ դրանից օգտվել, ու ճիշտ հակառակը մենք պարիցետը կորցնելու պարագայում ունեցել ենք անհաջողություններ։ Հասկանում եք, քարտեզը չենք կարող անտեսնել, հարգելի Սիրանուշ, ես կարող եմ Ռուսաստանի քաղաքական մշակույթը չսիրել ու ասեմ, Ռուսաստանի քաղաքական մշակույթը իմը չի, իրենց ներքին քաղաքական մշակույթի մասն եմ ասում։ Այս առումով ես ունիվերսալ արևմտյան արժեքների կրող եմ, իսկապես, բայց իմ քաղաքական ճաշակից աշխարհաքաղաքական ռեգիոնալ իրողությունները չեն փոխվում։ Պարոն Սուրենյան, այս ռեգիոնը 100 տարի առաջ այդպես է եղել, հիմա այդպես է, 100 տարի հետո էլ է այդպես մնալու։ Մնալու է ռուսական, թուրքական եւ իրանական շահերի խաշմերուկում։ Պարոն Սուրենյան, ինչպես բալանսավորված քաղաքականություն վարել Ռուսաստանի հետ, երբ ակնթայտ էր ընդհանրապես վերջին պատերազմի ժամանակ ռուսների ներգրավվածությունը։ Այդ ձեր համար ակնթայտ դեր եք։ Վարչապետի մտածելը, պարոն, վարչապետը ստախոս է ձեր։ Ինչ արեցին ռուս խաղաղապահները։ Ձեր վարչապետը խրոնիկ ստախոս է։ Ձեր վարչապետը խրոնիկ ստախոս է։ Երկրի վարչապետը։ Երկրի վարչապետը լինի։ Դուք մի հատ ստախոսի մեջ բերում եք անում։ Ուզում եք ես այդ ստախոսի։ Դուք կարծում եք Ռուսաստան ընդհանրապես մեր ես ով ասեմ, առաջին հերթին պատերազմը բերել է մեր տուն Նիկոլ Փաշինյանը իր արկածախնդիր քաղաքականությամբ։ Արտակին որ դերակատարը ի՞նչ դեր ա ունեցել։ Այդ բոլոր դերակատարները օգտվել են, այդ բոլոր դերակատարները օգտվել են Նիկոլ Փաշինյանի թույլ տված ակնհայտ ձախողումներից։ Ո՞վ էր ասում Խապուն ժողովրդին, ասում, որ կարգավորման պլան չկա իմ սեղանին, հետո պարզվեց կա։ Ո՞վ էր ասում զրոյական կետից ենք սկսելու, ո՞վ էր հանում մի երկու ծափի գոռում Արցախը Հայաստանը եւ վերջ, հիմա էլ վախենում Արցախի անունը տա։ Այսինքն դուք ձեր իշխանության բաստով մեկ ընդհանրապես անկախ երկիր ենք, թե ոչ։ Գիտեք, որ ժողովուրդներն են մենակ դրսի դերակատարների մեջ սխալներու պատասխանատվություն փնտրում։ Որ պետություն չունեն, պետություն չունեն, ով որ շատ է բարձր խոսում ինքնիշխանականությունից, իր մտածողության մեջ ինքը պետություն չունի, թե չէ առավոտի ծիրիկուն մի սեգմենտ քնից արտանում է, Բայդենի իր աշխարհականն է պահանջում, մի հատ ավելի մեծ սեգմենտ Պուտինի, ու քաղաքական ոռբ եք, չեմ հասկանում, պետություն ունեք, թե չէ ձեր արկերի հաշվին իշխանություն եւ տիտղոսային ընդդիմությունը աշխատավարձ ստանում։ Իրաց պատասխանատվության հարցը դրեք։ Պարոն Սուրենյանց, եւ եթե վերադառնանք ձեր նախաձեռնությանը, հիմա բացի ԲՀԿ-ից եւ ՀԱԿ-ից քաղաք դաշտում որ ուժերի հետ եք առաջիկայում պատրաստվում։ Ես գիտեմ, օրինակ, ինձ հետ հարցիր է, դուք ապրելու երկիրը դիտարկում եք, որպես այդպես ուժ, որ պիտի հանդիպեք։ Օրը քանի հանդիպում եմ ես ունենում։ Գիտեք, ես կարող եմ զրուցել, հանդիպել, ես ընդհանրապես հանդիպումները շատ բազմաշերտ են, բազմաթիվ կուսակցությունների հետ եմ հանդիպում, օրը մի 4-5 հանդիպում այդ կարգի ունենում եմ, այդ թվում չթաքցնեմ նաև խորհրդարանական ընդդիմության ներկայացուցիչների հետ, այնպես չի, որ նրանց հետ ընդհանրապես չեմ հանդիպում։ Հիմա ես ինչ ասեմ։ Բայց նրանք Սրբազանի կողքն էին կանգնած, գիտեք։ Ես էլ եմ իշխոր փուլում աջակցել Սրբազանին, բայց նախապայմաններով։ Այնքան անկեղծ եմ եղել, որ նոյեմբերի 9-ի երեկոյան իմ նախապայմանները ներկայացրել եմ։ Այսինքն ոչ թե վերջնագիր եմ ներկայացրել, այն 3-4 կետերը, որ ձեր եթերում եմ ասել, որ պարտադիր կամ դրանք դիլինեն, կամ այս զրույցները փոփոխության մասին, դա այն փուլում, երբ որ սպառված եմ համարել այդ շարժման մեջ ինչ-որ բան փոխելու հնարավորությունը,
Ես սահմանազատվել եմ, օրինակ 3 քաղաքօրդինիստին չեմ մասնակցել այդ սրբազան շարժման, չնայած հրավերին։ Հիմա ես նշեցի երկու ուժերի անուն, որոնք ինձ առավել հոգեհարազատ են, հա, եւ շատ կուզեի, որ մեր հետ միասին այդ ուժերը ամբողջացնեն այն միավորը, որը ես պատկերացնում եմ։ Բայց դա չի նշանակում, որ միայն իմ ճաշակով է դա լինելու, ու չի նշանակում, որ այլ ուժեր չեն կարող լինել։ Ձեր նշած ուժերին չեմ տեսնում առայժմ, կամ առանձնապես այս պահին չեմ տեսնում, որովհետև գիտեք, շատ կարևոր է, թե ոնց են ընդհանուր օրակարգ ձևավորում։ Եթե ես տարբեր մարկանց հետ հանդիպում եմ, բայց այլ ուժերի անուն չեմ նշել, նշանակում է որոշակի, չասեմ, խնդիրներ, բայց որոշակի վերապահումներ կան։ Բայց ժամանակ դեռ կա, շատ հնարավոր է ավելի հետաքրքիր լուծումներ գտնել։ Իսկ ընդ թեժ ընտրապայքարը լինելու կարծում եք, պարոն Սուրենյան։ Իսկ ինչի՞ չպիտի լինի, մի կողմից իշխանությունն ու նրան հարող արեմտամետ շրջանակն է, մյուս կողմից խորհրդանական ուժերն են, որոնք հաստատ չեն ուզենա դիրքեր զիջել։ Մի կողմից, ասենք, ին պատկերացրած այդ միավորն է, բայց կարող են նաև անակնկալներ լինել, ի վերջո սրբազան պայքարն է փողոցում, հլը ես չգիտեմ, կարող է եւ նախընտրական հայտել է ներկայացնում, մա ով իրավունք ունի սահմանապակել որովե մեկի։ Համենայն դեպքում ես ասում եմ, բայց ով է միացել, պարոն Սուրենյան, դա լավ 50,000 են կարողացել հավաքել, հիմա գուցե 500 են կամ 800, ես հիմա չեմ վիճում, ուզում եմ ասեմ, որ 1.5 տարի կա ու շատ մեծ մրցակցություն, այո, տեսնում եմ, մանավանդ որ որևէ ուշ, այդ թվում իշխանություն, այս մեկը վստահաբար եմ ասում, որևէ ուշ 50% գումարած մեկի բան չունի, պոտենցիալ ու ռեսուրս այլևս չունի, իսկ եթե ակնհայտ այդպիսի ֆավորիտ չի լինում 50% գումարած մեկ, այդ նշանակում է, որ մրցակցություն, այո, թեժանելու, հետո կոմպրոմիսների կամ կոալիցիաների ձևավորման դաշտը բացվում, իսկ այդ դեպքերում մրցակցային բաղադրիչը իսկապես շատ մեծ է լինելու։ Բայց ես կարևոր եմ համարում ցենտրիստական բալանսավորված արտաքին քաղաքականությունը կրեդո համարող ուժերի միավորումը, որովհետև այդ դաշտի, դաշտում այդ սեգմենտի պակասը կա։ Իսկ դա ես հիմա չափելի չի, չեմ կարող ասել հասարակության որ մասը։ Հասարակության ես կարծում եք մինչև հաջորդ հերթական խորհրդանական ընտրություններ չենք էլ ունենալու խաղաղության պայմանագիրը ստորագրված կամ նախաստ ստորագրված տարբեր ակորդներ, որտեղ իշխանությունը կարծեք ամեն ինչ անում է ու նորից պնդում է, որ կա ռեալ հնարավորություն այդ պայմանագիրը կյանքի կոչելու։ Գուշակի տեղից չդնեմ, բայց այս պահի միտումները հաշվի առնելով ես գրեթե բացառում եմ նման հնարավորությունը, որտեղ պարզ է, չէ՞, որ Իրաք գզրոցից Ադրբեջանը պարբերաբար հանում եւ շրջանառություն է անում, միանգամայն արեստական պահանջներ, սահմանադրության փոփոխություն, զինված ուժերի սահմանափակման պահանջ, եւ մի օր էլ անկլավը կդնի, հետո փախստականների վեր, այսինքն ակնհայտ է, որ այս բոլոր պահանջները հենց նրա համար են, որպեսզի խաղաղության պայմանագիրը չստորագրվի։ Դա շատ պատճառ կա, Ադրբեջանը չի ուզում նույնիսկ ձևական թղթով իր թևերը կաշկանդել, ձեռքերը, որովհետև մտածում է, որ հարկադրական շանտաժի այս քաղաքականության միջոցով կարող է լրացուցիչ այլ բաներ կորզել Հայաստանից, եւ պլյուս Նիկոլ Փաշինյանի իշխանության վարկագիծն է այդպիսին, առանց բայցերի խաղաղության կոնցեպտ, ամենի շտանգ միայն թե խաղաղություն ստանանք, իհարկե իր ամբողջ ֆիասկոն արդեն ապացուցել է այդ ծրագիրը, բայց ինչի եմ սա ես ասում, ես ասում եմ, որպեսզի պարզ լինի, որ այսօրվա միտումները ցավոք սրտի չեն խոսում այն մասին, որ Ադրբեջանը պատրաստ է խաղաղության պայմանագիր ստորագրել մինչև 2026 թվականը։ Նիկոլ Փաշինյանը իրանց ուղիղ տեքստով գործարք է առաջարկել վերջին ասուլիսում, որ պայմանական ասենք, իշխանապողություն, այ բանը, իշխանապողություն զիջումների, իշխանության պահպանում զիջումների դիմաց։ Այդտեղից այդ ազնակը ընդունեցին, բայց սկսեցին լրացուցիչ պահանջներ դնել, նրանք հասկանալով, որ Նիկոլ Փաշինյանի մանևրի հնարավորությունը շատ սահմանափակ է, եւ նրան ամեն գնով մի հատ խաղաղություն, դատարկ թուղթը պետք, որի վրա խաղաղություն գրված լինի, փորձում են ավելի ստանալ, ինչը շատ բնական է,
Եթե նույնիսկ իշխող փաստաթուղթ ստորագրվի, դա խաղաղության պայմանագիր չի լինելու, շրջանագային իշխոր համաձայնագիր է լինելու, որը ոչ մի էական հարցի հասցեագրում չի անելու, այսինքն այդ ձեր ասած միջանցքային հարցին, անկլավների հարցին, դելիմիտացիա դեմարկացիայի հարցին, դելիմիտացիան դեմարկացիան, տեսեք, կանոնակարգը հաստատվեց աշխատանքային, քարտեզային նկարագիր ասեք այդ կանոնակարգի, դեռևս քարտեզները հստակեցված չեն, Սուրենյան, դուք ձեր հարցին պատասխանեցիք, բայց եթե դելիմիտացիայի դեմարկացիայի հաստատքի հիմքում ստորագրվելուց հետո նույնիսկ համաձայնեցված քարտեզ չկա, նշանակումա ուժային բալանսի դիսբալանսի պայմաններում կներեք, դա լինելու է ուժերի պարտադրանք թույլին, ինչպես եղան Տավուշում, այդ էլ են ձգձգելու, ասեմ, դա էլ են ձգձգելու, որ նոր քիչ առաջ դուք հիշեցիք, ես նույնիսկ այդ դրվագը մոռացել էի, Հաջեևի այդ պահանջը, որ ԵՄԿ-ի, տեսեք, ես ոնց բացասական վերաբերվել եմ ռուսական զորքերի դուրս բերման հայ-ադրբեջանական սահմանից, նույն ձևի բացասաբար վերաբերվելու եմ Եվրամիության դիտորդական առաքելության դուրս բերմանը, որովհետև ամեն դեպքում նայել իշխորի իմաստով անվտանգության բարձիկներ են, իսկ Ադրբեջանը ձգտում է Հայաստանի դնել մի հատ վիճակի մեջ, որ ընդհանրապես միջնորդական որևէ հետք չլինի։ Լինի Պարոն Սուրենյանց, բայց տեսել ենք, չէ՞, ռուս սահմանապահների, իսկ այդ խոսույթը, այդ դուք ձեզ համոզել եք, գիտեք, որ Նիկոլ Փաշինյանը հեռանա, մի օր պարզվելու է այսքան ստի կեղծիկի պորցիա եղել, մի օր կհեռանա, կտեսնենք, Պարոն Սուրենյանց, բայց միակ բայ դենա որ այդքան բավոր ռուսերին եք ասում, ախր մյուսներն էլ շատ օբյեկտիվ ասում են, ձեր դիտորդները մի հատ երասքի գործարան չկարողացան երաշխիքը, որովհետև ունեին միայն դիտորդական առաքելություն, արձանագրում եմ ֆիքսում, Պարոն Սուրենյանց, բայց զոր թող բերեն, այդպիսի առաքելություն համապատասխանություններ չկան, հենց գալիս են դրան, բա թող զոր բերեն, գիտեք եվրոպական մի հատ կամարեմության մի պետություն ունեք, որ գրավոր պատրաստ Հայաստանի առաջ պարտավորություն ստանձնել, դա է անվտանգության երաշխիքը, որ ռազմական միջամտություն կանի, եթե Հայաստանը ենթարկվի Ադրբեջանի ագրեսիային, ոչ կարողա նման բան Եվրամիությունը փաստաթուղթ կես տա, երբ որ Եվրամիության առնվազն 6 անգամ Ադրբեջանի ստրատեգիական դաշնակիցն է, իսկ ընդեղ որոշումները կոնսենսուսով են ընդունում, ցավոք սրտի, նեզոր մի բացառեք, որ դիտորդներին էլ Բաքուն կհասնի նրան, որ կանեն, վատ բան եմ ասում, ֆակտապեսական հոռետեսական է, Պարոն Սուրենյան, շատ վատ բան եմ ասում, բայց Տավուշում հակեց նույն արևմուտքը, որ Հայաստանը զիջումների գնա, Ղարաբաղի հարցում նույն արևմուտքը հակեց, որ նշաձողի չեցվի, լսեք, թե Ռուսաստանը, թե Եվրամիությունը, թե Միացյալ Նահանգները հաշվի են ուսնում ուժային բալանսի հետ, բոլորի համար էլ, բոլորի, միայն Ռուսաստանի համար, չի, ուղղակի դուք նախընտրում եք միայն Ռուսաստանի մասին խոսել, բոլորի համար էլ, Ադրբեջանը անգամներով ռազմավարական ավելի մեծ նշանակություն ունի, քան Հայաստանը, բոլորի համար, կրկնում եմ, կլինի Բրյուսելը, Վաշինգտոնը, թե Մոսկվան, չկարծեք Մոսկվայի ուրիշ ձևի, Մոսկվայում էլ այդպես, բավորովհետև քո Արկածախն իշխանության արկածախնդիր քաղաքականության պատճառով նախապատերազմն եւ հետ պատերազմն սուբյեկտությունը լիմոնի պես ճզմված է, իսկ աշխարհակաղակական կենտրոնները գերազանցում են պայմանավորվել ուժերի հետ, նա նորություն չի, ուժերի հետ եւ օրակարգ ունեցողի հետ, այստեղ նորություն չկա։ Շնորհակալ եմ, Պարոն Սուրենյան։ Ես եմ շնորհակալ։ Առաջինի տաղավարում զրուցում էի դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցի հետ, կվերադառնանք կարճատև դադարից հետո։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 500 Բաքսի Eco 4S Gen ժամանակակից կացայով, իդեալ համակարգի խանութ սրաններում ներկայացրեք ձեր 500-ի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco 4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով, մանրամասները idealsystem.am, իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։
Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեմքիս նայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարտֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական լուսապարկ են տալիս։ Ու ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձեր գրթիմից Honor 200 Lite սմարտֆոնն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Այսուհետ ամեն աշխատանքային օր առավոտյան 9-ին լուրեր, վերլուծություն եւ մեկնաբանություն մեկ թողարկման մեջ։ Փնտրում եք վստահելի, ստուգված տեղական եւ միջազգային լրատվություն, դիտեք ամեն օր առաջին AM-ի, առաջին լրատվականի ուղիղ հեռարձակումները։ Ոչ ոք, ոչ թշնամական պետությունները, ոչ ոք Հայաստանում եւ արտերկրում չի կարող արգելել ձեզ ժամանակին ստանալ որակյալ տեղեկատվություն։ Ուղիղ միացումներ իրադարձությունների կիզակետից Հայաստանի տարբեր բնակավայրերից, մեկնաբանություններ աշխարի տարբեր հատվածներից։ Առաջիկայում Մոլդովայի հանրաքվեն, Վրաստանի ընտրությունները եւ ամերիկյան նախագահական ընտրությունները լուսաբանելու ենք հենց տեղից։ Տեղեկացված լինելու ձեր իրավունքը մեր պարտականությունն է։ Վերջին լուրերը իմացեք առաջինը։ Շարունակում ենք աշխատանքը։ Հայաստանը Թուրքիային է փոխանցել Անիի կամրջի վերականգնման իր տարբերակը, այս մասին լրատվամիջոցներից մեկի հարցմանի պատասխան հայտնել են Հայաստանի արտաքին գործերի նախարարությունից։ Հայաստանը Թուրքիային է փոխանցել պատմական Անիի կամրջի վերականգնման աշխատանքների իրականացման վերաբերյալ արձանագրության նախագծի Հայաստանի խմբագրությամբ տարբերակը, ասված է հարցմանի պատասխանի դեպ։ Թուրքիան Հայաստանին էր փոխանցել կամրջի վերականգնման իր տարբերակը 24 թվականի փետրվարին։ Հիշեցնենք 23 թվականի փետրվարի 15-ին Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Արարատ Միրզոյանը Անկարայում թուրք պաշտոնակից Մևլութ Չավուշօղլուի հետ համատեղ ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ Հայաստանն ու Թուրքիան միասին կվերանորոգեն սահմանային կամուրջը։ Ես նախարարին տեղեկացրել եմ, որ Հայաստանը փոխանցել է Ադրբեջանի խաղաղության պայմանագրի նախագծի 10-րդ ըստեյության խմբագրությունը եւ նաեւ գաղտնիք չի արդեն, որ այս խմբագրությունը մեծ հաշվով ներառում է ամբողջապես համաձայնեցված տեքստը, սրանք ամբողջապես համաձայնեցված հոդվածներ են կամ մի քանի հոդվածի համաձայնեցված մասեր։ Եվ ըստ էության սպասում ենք Ադրբեջանի արձագանքին։ Մենք հավատացած ենք, որ
իրական հնարավորություն կա սեղմ ժանկետներում ստորագրել խաղության պայմանագիրը եւ Հարավային Կովկասում մեր մասով երկարատև կայունություն եւ խաղություն կայունության խաղության էջ բացել եւ դարաշրջան բացել։ Իհարկե չեմ մանրամասնի նաեւ ենթակառուցվածքների հատվածը, մեր մոտեցումը հանրահռչակված է, մենք պատրաստ ենք օր առաջ, րոպե առաջ սկսել ենթակառուցվածքների ապաշրջափակման գործընթացը, մեզ բոլորիս հայտնի արդեն խաղության խաչմերուկում ներկայացված, հայեցակարգում ներկայացված սկզբունքների շրջանակներում։ Կամուրջը գտնվում է Կիրճում եւ նույնիսկ ոտքով մոտենալը շատ դժվար է, այն վերանորոգելու համար նախ պետք է ճանապարհ հարթվի շրջակա ժայռերի միջով։ Անցյալ տարի փետրվարի 16-ին կառավարության նիստում վարչապետ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը վաղուց է պատրաստել կամուրջի էսքիզը։ Դուք խոսեցիք Անի կամուրջի մասին, ասեմ, որ մենք էսքիզային նախագիծ դեռ ագին երկար ժամանակ առաջ պատրաստել ենք եւ իսկապես դա կարող է շատ սիմվոլիկ քայլ դառնալ։ Անի կամուրջը այսօր բաժանում է Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը, սահմանից այն կողմ հայոց թագավորության միջնադարյան մայրաքաղաք Անին է։ Այսօր կամուրջից միայն երկու հենարաններն են մնացել։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը շաբաթօրը հայտարարել է, որ իսլամական երկրները պետք է դաշին կազմեն Իսրայելի կողմից սավալվող էքսպանսիոնիզմի սպառնալիքի դեմ, հայտնում է Reuters-ը։ Այսպես նա մեկնաբանել է իսրայելական զորքերի կողմից ամերիկաբնակ թուրք կնոջ սպանությունը, ով ուրբաթօրը մասնակցել էր իսրայելի կողմից օկուպացված Հորդանան գետի արևմտյան ափում բնակավայրերի ընդլայնման դեմ բողոքի ցույցին։ Միակ քայլը, որը կկանգնեցնի իսրայելական ամբարտավանությունը, իսրայելական ավազակապետությունը եւ իսրայելական պետական ահաբեկչությունը իսլամական երկրների դաշինքն է, ասել է Էրդողանը։ Ստամբուլի մերձակայքում գտնվող իսլամական դպրոցների ասոցիացիայի համար կազմակերպված միջոցառման ժամանակ նա ասել է, որ Եգիպտոսի եւ Սիրիայի հետ հարաբերությունները բարելավելու Թուրքիայի վերջին քայլերն ուղղված են համերաշխության գիծ ձևավորելու ընդդեմ էքսպանսիոնիզմի աջող սպառնալիքի, որը ըստ նրա սպառնում է նաեւ Լիբանանին եւ Սիրիային։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը այսօր հայտարարել է, որ տեխնիկապես եւ փաստացի խաղաղության պայմանագրի ամբողջ տեքստը ծայրից ծայր համաձայնեցված է։ Նախարարը Լյուքսեմբուրգի փոխվարչապետ արտաքին գործերի վարտակին առևտրի նախարար Քսավիե Բետելի հետ համատեղ ասուլիսում նշել է, մեր առաջարկը եղել է ստորագրել այն, ինչը հաջողվել է այս ընթացքում համաձայնեցնել։ Երևան ժամանած երբեմն ադրբեջանական կողմն այլ նախապայմաններ ու այլ խնդիրներ է փորձումներ առել բանակցային գործընթաց եւ մեր մոտեցումն է, որ օր առաջ, րոպե առաջ կարող ենք ստորագրել համաձայնեցված տեքստը։ Ես նախարին տեղեկացրել եմ, որ Հայաստանը փոխանցել է Ադրբեջանին խաղաղության պայմանագրի նախագծի 10-րդ ըստեյության խմբագրությունը եւ նաեւ գաղտնիք չի արդեն, որ այս խմբագրությունը մեծ հաշվով ներառում է ամբողջապես համաձայնեցված տեքստը, սրանք ամբողջապես համաձայնեցված հոդվածներ են կամ մի քանի հոդվածի համաձայնեցված մասեր։ Եվ ըստ էության սպասում ենք Ադրբեջանի արձագանքին, մենք հավատացած ենք, որ իրական հնարավորություն կա սեղմ ժանկետներում ստորագրել խաղաղության պայմանագիրը եւ Հարավային Կովկասում մեր մասով երկարատև կայունություն եւ խաղաղություն կայունության խաղաղության էջ բացել եւ դարաշրջան բացել։ Իհարկե չեմ մանրամասնի նաեւ ենթակառուցվածքների հատվածը, մեր մոտեցումը հանրահռչակված է, մենք պատրաստ ենք օր առաջ, րոպե առաջ սկսել ենթակառուցվածքների ապաշրջափակման գործընթացը, մեզ բոլորիս հայտնի արդեն խաղաղության խաչմերուկում ներկայացված, հայեցակարգում ներկայացված սկզբունքների շրջանակներում։
Եվ այս պահին տաղավարում զրուցելու եմ Թուրքագետ Նելի Մինասյանի հետ, Տիկին Մինասյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հայաստանը Թուրքիային է փոխանցել Անիի կամրջի վերականգնման իր տարբերակը, լրատվամիջոցներին նշել են արտաքին գործերի նախարարությունից։ Թուրքիայի հետ Հայաստանի հարաբերությունները վերջին շրջանում որոշակի դրական հունի մեջ են մտել, տոնայնության փոփոխություն է որոշակի նկատվում, ինչ սպասել հայ-թուրքական հարաբերություններում առաջիկայում, եթե կամրջի վերականգնման աշխատանքներն էլ կյանքի կոչվեն, նախ ինչպես է գնահատում։ Նախ նշեմ, որ եթե իսկապես կամրջի հետ կապված գործնական քայլերը տեղ ունենան, որ անկեղծ ասած առաջիկա մոտ ժամանակները կասկածում եմ, բայց եթե տեղի ունենան, ուրեմն կարող ենք դա համարել սիմվոլ, որ հայ-թուրքական սահմանը կբացվի։ Սիմվոլիկ կլինի փաստորեն, եթե կամրջի վերականգնման աշխատանքները։ Իմ տեսանկյունից այո, գիտեք, որտեվ տեսեք, շատ հետաքրքիր է այդ կամուրջը։ Նախ նշեմ, որ կամուրջը ավերվել է 11-րդ դարում, դեռևս Սելջուկ թուրքերի արշավանքների ժամանակ, եւ այդ ավերակները մնացել են։ Եվ պատկերացրեք, այսքան դար հետո կամուրջը, ինչպես որ կողմերն են հայտարարում, երկու կողմի այսպես համատեղ աշխատանքների արդյունքում, եթե իսկապես լինի օրինակ համատեղ հանձնաժողով, նկատի չունեմ այդ մակետի եւ այնի հետ կապված, որոնք կարծես թե արդեն համատեղ համաձայնեցված են, այլ շինարարներ, ինժիներներ, ճանապարհ հարթվի, այսինքն կառուցվի ինչ-որ մի բան, սա բնականաբար իմ կարծիքով այսքան տարվա ուրեմն փակ սահմանների պարագայում իսկապես սիմվոլիկ կլինի, որտեղ կամուրջը այնուամենայնիվ ունի միավորող ուրեմն հատկանիշ։ Եվ վերջին շրջանում հայ-թուրքական հարաբերություններում որոշակի այս տոնայնության փոփոխությունը ինչպես եք գնահատում։ Տեսեք, ինչ է տեղի ունեցել։ Բանագնացների հանդիպում տեղի ունեցավ մարդկային։ Ուրեմն բանագնացների հանդիպումը ես դա կբնութագրեի այսպես անգամ հերթական չէ, հա, ուղղակի հանդիպում, որովհետև էության մեջ նոր պայմանավորվածությունների մասին խոսք չեղավ, թեև իրականում անիմաստ կլիներ, որովհետև կան ձեռք բերված երկու պայմանավորվածություններ, որոնք չնչին պայմանավորվածություններ ու դեռ կյանքի չեն կոչվել, ու կողմերը երկրորդ երկրների քաղաքացիների հետ կապված եւ դիվանագիտական անձնագրերի, այնտեղ նշված նաեւ երկաթուղու գործարկման մասին, բայց իմ կարծիքով դա նախորդ քննարկումներում տեղի գտել կամ ընդհանուր այն քննարկումներում, ինչը որ կա այսօր ապաշրջափակման հետ կապված այդ կոմունիկացիաների ծրագրերում։ Այսինքն նոր բան չէր, եւ գիտեք, այնպեսի տպավորություն էր, որ հանդիպումը ուղակի հանդիպեցին, որպեսզի երևա, որ կա գործընթաց, բայց սրանով հանդերձ այո, կարծես թե որոշակի դրական այսպես ռետորաբանություն կա, որտեղ համենայն դեպս Թուրքիայից վերջին շրջանում չենք լսում ավելի կոշտ, ավելի այսպես պայմաններ թելադրող բաներ, ուրեմն հայտարարություններ, եւ այս համատեքստում ես կասեի, որ գործընթացը իմ կարծիքով կապված է ավելի շատ արևմուտքի եւ Թուրքիայի հետ հարաբերությունների գործընթացով, եւ եթե ինչպես այսօր նախարարը նշեց, կա արդեն պայմանավորվածություն Ադրբեջանի հետ խաղաղության, այսպես պայմանագրի տեքստի հետ կապված, կարծիքով դա այս պահին Թուրքիայի համար ամենակարևոր պայմանն է, եւ եթե լինի փաստաթղթի ստորագրում, կարճ ժամանակ հետո մենք տեսնենք նաեւ Թուրքիայի կողմից դրական քայլեր։ Ըստ էության, Տիկին Մինասյան, դուք ակնարկում եք, որ արևմուտքը ուղիղ առնչություն ունի այսօր հայ-թուրքական հարաբերությունների տոնայնության փոփոխության վրա։ Իմ կարծիքով այո, որտեվ տեսեք, հայ-թուրքական հարաբերությունները, եթե միայն վերջին 30 տարին դիտարկենք, ինքը միշտ Թուրքիայի եւ արևմուտքի, մասնավորապես Միացյալ Նահանգների հետ այսպես հարաբերությունների այդ փաթեթի մեջ եղել է։ Գաղտնիք չէ, որ Միացյալ Նահանգները միշտ ձգտել է, ուրեմն, որպեսզի բացվի հայ-թուրքական սահմանը, դրանով իհարկե ավելի մեծ խնդիրներ է առաջ դրել, կապված ավելի շատ Ռուսաստանի, ուրեմն, հարավկովկասյան քաղաքականության հետ, բայց այնուամենայնիվ այս խնդիրը կա,
Եվ հիմա տեր ունեցող աշխարհական գործընթացների համապատկերում իմ կարծիքով կրկին այս խնդիրը արդիական է եւ արևմտյան կողմը ես ուրեմն կօգտագործեմ նաեւ այդ բառը, որ այո, ճնշումներ է գործադրում սահմանը բացելու հետ կապված, որտեղ տեսեք շատ քայլեր կա, որ թուրքական կողմից կատարվում է եւ դա ակնհայտ երևում է, որ դա արվում է ավելի շատ արևմուտքին ցույց տալու համար, որ կա գործընթաց եւ իրենք այդ գործընթացով շարժվում են։ Ճնշումներ Թուրքիայի նկատմամբ ըստայությամբ Տիկին Նասյան, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը շաբաթօրը հայտարարել է, որ իսլամական երկրները պետք է դաշին կազմեն Իսրայելի կողմից ծավալվող էքսպանսիոնիզմի սպառնալիքների դեմ։ Դուք նախ ինչպես եք գնահատում այս առաջարկը, որովհետև մենք գիտենք, որ սա նաև վտանգներ ունի իր մեջ, նաև հայ-ադրբեջանական այսպես հակամարտության ամբողջ այս ընթացքում փորձել են կրոնական որոշակի այսպես ելևեջ բաղադրիչ այսպես ներառել, բայց որը ամենքեր փորձել են բացառել։ Հիմա երբ Էրդողան այսպիսի առաջարկով է հանդես գալիս, ինչ վտանգներ եք դուք տեսնում։ Ես մի անգամ կասեմ, որ դա միֆ է, դա իրականում հնարավոր չի։ Նախ երկու հիմնական պատճառ նշեմ։ Նախ առաջինը դա Միացյալ Նահանգների դերի հետ է կապված, որը բավականին սերտ հարաբերություններ ունի Իսրայելը շրջապատող արաբական երկրների հետ։ Տեսեք, արաբական պետություններ, օրինակ նույն Հորդանանը, նույն Եգիպտոսը, Էության մեջ այս ամբողջ ժամանակահատվածում շուտով կլինի մի տարի այդ ռազմական գործողություններին ու այդ սարսափելի իրադարձություններին, իրականում որևէ միջամտություն չեն անում եւ չունեն էլ ըստեյության նման ներուժ այդ միջամտությունը կատարելու համար, շատ լավ հասկանալով, որ Իսրայելի այսպես թիկունքում կանգնած է Միացյալ Նահանգները, այսինքն այս չգործող տարբերակ է։ Երկրորդը, ամեն պետություն շարժվում է իր սեփական այսպես ուրեմն ազգային շահերով։ Գիտեք, շատ հաճախ այդպես խոսվում է համաիսլամական, նո Էրդողանը կոնկրետ համաիսլամական գործոնի մասին է խոսում, որը ուղղակի հնարավոր չի, այսինքն կրոնի հիմքով ինչ-որ միավորում ստեղծել այս պահին ես անիրատեսական կհամարեմ, որքան էլ որ այդ պետությունները ցանկանան։ Մյուս կողմից համաարաբական գործոնը անգամ չի գործում, հա, այս պարագայում, որտեվ այդ բոլոր պետությունները իրանք ավելի գնում են ազգային պետությունների եւ ամեն պետություն իր ազգային շահով է ուրեմն առաջնորդվում։ Էնպես որ առավել եւս Էրդողանի կոչով, որ արաբական աշխարհը կամ իսլամական աշխարհը համայն կհամախմբվի ընդդեմ Իսրայելի, այս պահին ես անիրատեսական ինչ-որ մի բան եմ համարում, դա Էրդողանի այսպես ռետորաբանության մի մասնիկը կայլ դիտել, որտեվ գաղտնիք չէ, որ ինքը արդեն տարիներ փորձում է լիդերի դեր խաղալ իսլամական աշխարհում, բայց դա անգամ նրան չի հաջողվել։ BRICS Թուրքիան մտածել է BRICS-ի անդամ դառնալ։ Դուք ընդհանրապես ինչպես եք գնահատում BRICS-ը այսպես հակա տրանսատլանտյան միավորում է, ինչ է փնտրում BRICS-ում Թուրքիան եւ ինչ կապ ունի դա ռուս-թուրքական համադաշնակցային հարաբերությունների բնույթի հետ, թերանկարների հետ, որովհետև մենք տեսնում ենք, որ դա մի կառույց է, որտեղ օրինակ Հայաստանի մասնակցությունը արդեն փորձագիտական հանրույթի մոտ որոշակի զայրույթ է առաջացրել, ինչ է փնտրում BRICS-ում Թուրքիան։ Նախ գիտեք, դեռ վաղ է ասել BRICS-ը կդառնա այսպես հակառակ կառույց Եվրոատլանտյան համակարգին, թե չի դառնա։ Շատ վաղ է նման բան ասել, որտեղ այնտեղ ճիշտ է միավորված են պետություններ, որոնք որ առաջին հայացքից թվում է թե ունեն մեծ պոտենցիալ, բայց իրականության մեջ այդքան էլ այդպես չէ, որովհետև կապիտալիստական համակարգին բնորոշ հիմնական այսպես մեխանիզմները գտնվում է արևմուտքում։ Սա առաջին, երկրորդ, Թուրքիան ունի տնտեսական լրջագույն խնդիրներ եւ ինջայլոց նոր երևույթ չէ, որ Թուրքիան փորձում է անդամակցել նաեւ ոչ եվրոատլանտյան այսպես համակարգին, որտեղ նրան այնտեղ ուղակի չեն ընդունում։ Այսինքն Թուրքիան տարիներ շարունակ կատարեց բազմաթիվ քայլեր եվրոպական միությանը անդամակցելու համար,
Բայց ըստ էության առաջ չգնաց այդ գործընթացում եւ այսօր Թուրքիայում հենց այդպես էլ հայտարարում են, որ դա անիրականանալի ինչ-որ մի գործընթաց է, այսինքն դրա հետ հույս կապել պետք չի։ Եվ Թուրքիան վաղուց հետաքրքրություն ցուցաբերում էր թե Շանհայի տնտեսական համագործակցության եւ թե BRICS-ի նկատմամբ, եւ այո, հետաքրքիր է, որ Թուրքիայում նման վերջապես կարծես թե որոշում կայացրեցին դիմել BRICS-ին, եւ ես այստեղ ուղղակի կնշեմ, որ քանի որ եղել է դիմում, ուրեմն նշանակում է, որ հիմնական այսպես խաղացողների հետ եղել է խորհրդատվություն եւ պետք է սպասել, որ նրա դիմումը կհաստատվի, գուցե ոչ հոկտեմբերին, երբ որ տեղի ունենալու է ուրեմն BRICS-ի հանդիպումը Կազանում, առաջիկայում, այսինքն պետք է սպասել այդ գործընթացին։ Թուրքիայի գլխավոր խնդիրն է իր տնտեսություն դիվերսիֆիկացիան եւ ներդրումների ներգրավումը։ Այս երկրորդի պահով նաեւ հաղթահարելու համար։ Դե հենց դրա համար, այո, ներ շարունակ չի հաղթահարվում այդ ճգնաժամը։ Եվ տեսեք, էլի չի հաղթահարվելու, որտեվ կրկին հրապարակեցին թվեր եւ իրենց ուրեմն էկոնոմիկայի նախարարը հայտարարեց, որ լավագույն դեպքում ինֆլացիայի այսպես կեսից շատ նվազում կարելի է սպասել 2028 թվականի դրությամբ։ Այսինքն տեսեք, դա process է, որը որ շարունակվում է, ու այս համապատկերում Թուրքիայի համար ես չեմ կարծում, որ նա BRICS-ից կկարողանա ներդրումներ ներգրավել։ Իհարկե Չինաստանը որոշ ներդրումներ կատարել է այնտեղ, բայց դա բավարար չէ։ Եվ երկրորդ, ավելի շուտ Թուրքիան կփորձի դիվերսիֆիկացնել իր տնտեսությունը, ինչ որ ստեյցիան հիմա կատարում է, փորձելով ստեյցիան ավելի ակտիվություն ապահովել իմ կարծիքով առաջին հերթին աֆրիկյան մայրցամաքում։ Եվ գիտեք, դեռ մի փոքր կրկին վաղ է, որովհետև նախ, եթե նայենք BRICS-ի մյուս պետություն, անդամ պետությունների միջև շրջանառությունը, այսինքն դա ավելի շատ ոչ թե համակարգված ինստիտուցիոնալացված կազմակերպության հետ կապ ունի, այլ առայժմ երկկողմանի հարաբերությունների հետ կապ ունեն։ Եվ այստեղ Ռուսաստանի հետ եթե նշենք, նախ ես նշեմ, որ ռուս-թուրքական հարաբերությունները լավ ժամանակներ չեն ապրում այս պահին, եւ կա նրանց մեջ մի շարք խնդիրներ, եւ ակնհայտ արևմուտքի ազդեցությունը, ճնշումները Թուրքիայի վրա ընդդեմ Ռուսաստանի, որի պարագայում մենք փաստացի տեսնում ենք, որ Թուրքիան միացել է հակառուսական ուրեմն սանկցիաներին, եւ այս համապատկերում Թուրքիան քայլ է կատարում միանալ BRICS-ին։ Իհարկե դեռ պետք է հետևել, թե քաղաքական եւ տնտեսական ինչ հնարավորություններ Թուրքիան կունենա, որովհետև թեև նշում եք Ռուսաստանի հետ հարաբերությունները վատացել են, բայց նաև տեսնում ենք բազմաթիվ երկկողմ հարաբերություններ այցեր, ինչն է հարաբերությունների սրման պատճառը այս փուլում եւ դրանք հաղթահարման ինչպիսի հեռանկարումն են։ Ես կասեի, գլխավոր խնդիրը ուկրաինական պատերազմն է եւ դրա այսպես հետևանքները։ Ռուսական կողմը վելուցական դաշտը հիմնականում նշում է, որ ուրեմն սրացումը կապված է, թեև կարելի ավելի շատ ոչ թե սրացում բնթագրել, այլ սառեցում, կապված են այն հանգամանքի հետ, երբ որ Էրդողանը Ազովի զինյալներին հանձնեց Ուկրաինային, որտեղ պայմանավորվածություն կար, որ չպետք է հանձնի, այսինքն խոսքը չպահեց։ Երկրորդ այն խնդիրներն են, որը որ Թուրքիան այսօր փորձում է առաջ տանել, իսկ Ռուսաստանը բնականաբար այդ տիպի լծակներ Թուրքիային չի կարող տալ, այստեղ գազային հաբի հետ կապված, ընդհանրապես էներգետիկ հաբի ստեղծման հետ կապված խնդիրներն են եւ այլն։ Եվ ընդհանուր, գիտեք, անգամ Թուրքիայի եւ Ռուսաստանի այսպես հարաբերությունների լավ շրջանը, եթե համարենք, եւ եթե այսպես ասենք, որ բազմավեկտոր համագործակցությունն էր նրանց միջև, այդ երկու պետությունները շարունակել են մնալ մրցակից պետություններ։ Այսինքն մրցակցությունը որևէտեղ չի գնացել, որտեղ իրենք աշխարհական ռազմավարական հարթությունների մեջ մրցակից պետություններ, եւ դա չի վերանում ուղագի, դա ամենակարևորն է։ Իսկ եթե համեմատենք տնտեսական համագործակցության արդյունքները այս ոլորտի հետ, բնականաբար այս ոլորտն է բոլոր պետությունների կողմից առաջնայինը համարվելու։ Եվ եթե մենք նայում ենք կրկին թուրքական
ուրեմն պետական ստատիստիկական տվյալները, տեսնենք, որ առևտրի կրճատում կա, ներդրումների կրճատում կա, ቱրիզմի կրճատում կա, ընդ որում 20%-ի մասին է խոսքը, որը որ Թուրքիայի համար դե հիմնական գնում են ռուսներ, ուկրաինացիներ, մեկը արաբական թևի ժողովուրդն է գնում այնտեղ, այսինքն տեսեք այս բոլորը եւ փաստը, որ Թուրքիան Ուկրաինային մատակարարում ազինամթերք, առաջին հերթին դրոններ, Ուկրաինայի հետ կնքեց որոշակի պայմանագրեր եւ ուղղակի ամենակարևոր փաստը, որ Թուրքիան շարունակում է մնալ արևմտյան բլոկի անդամ եւ Թուրքիայի որևէ պաշտոնյա չի հայտարարել, որ ինքը դուրս է գալու այդ բլոկից կամ ՆԱՏՕ-ի շրջանակներում չի գործում, իրականում չկա այդպիսի բան։ Իսկ այս պարագայում բնականաբար որքան էլ որ ռուս-թուրքական մերձեցումը լիներ, ինչ որ մի պահի դա բնականաբար այդտեղ մրցակցությունը արճակատում ու ավելի շատ է լինելու, ինչ որ մենք այս պահին փաստացի տեսնում ենք։ Ինչ է տեղի ունենում թուրք-ադրբեջանական հարաբերություններում, որոշակի սառը հարաբերություններ են վերջին շրջանում նկատվում, Տիկեն Մինասյան, ինչով է այդ սառնությունը բացատրվում, թե սա ավելի շատ ձևական բնույթ է կրում եւ ոչ բովանդակային։ Գիտեք, ես հենց վերջին շրջանում, որ անդադ այդ հարցը տալիս են ռուս ներողություն թուրք-ադրբեջանական հարաբերությունում սառնության հետ, ես համաձայն չեմ այդ ձևակերպման հետ։ Չկա թուրք-ադրբեջանական հարաբերություններին ոչ սառնություն, ոչ որևէ տարաձայնություն, դրանք բնականոն, այսինքն տեսեք, այդ հարաբերությունները ինստիտուցիոնալ այնպիսի բարձր մակարդակի վրա են գտնվում, որ լրջագույն գործընթացներ պետք է տեղի ունենան, որպեսզի մենք ասենք, որ կա, տեսեք, տարաձայնություն։ Իսկ որտեղ է այդ տարաձայնությունը? Չկա իրականում այդպիսի տարաձայնություն։ Եվ եթե մենք դիտարկում ենք այն համատեքստը, որ օրինակ Ադրբեջանը Ռուսաստանի հետ համագործակցում է, իսկ դա որ ինչ չափով է, որ ձեռնտու չէ Ռուսաստանին, Ադրբեջանը ինչ-մի այնպիսի գործ է կատարել, որը չի բխում, չկա այդպիսի բան։ Հակառակը, ես մի օրինակ ընդհանրապես բերեմ, եթե հիմքը գազն է, այսինքն էներգետիկա բաներն են, չէ, ռեսուրսներն են, այս դեպքում շահող է դուրս գալիս եւ Թուրքիան եւ Ադրբեջանը, որովհետեւ գոյություն ունեցող գազատարներով եւ գազատարով եւ ուրեմն նավթատարով, նավթը մատակ գազը եւ նավթը մատակարարում է Եվրոպա, այսինքն որևէ խնդիր իրականում չկա։ Եվ տեսեք, վերջին ուրեմն Վլադիմիր Պուտինի այցելությունից հետո Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը գնաց Թուրքիա եւ շատ ջերմ ընդունելության արժանացավ, համատեղ ասուլիս ունեցան անգամ Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հետ եւ շատ ջերմ բաժանվեցին։ Այս նշանակում է, որ բոլոր կարևորագույն խնդիրները Ադրբեջանը շարունակում է քննարկել Թուրքիայի հետ, նրանք այդ կարևորագույն խնդիրների հետ կապված համատեղ որոշումներ են կայացնում եւ Ադրբեջանը շարունակում է այդ պրոթուրքական քաղաքականությունը, որևէ հակասություն չկա այստեղ։ Չփնտրել տողատակերում որևէ։ Իսկ պահի դրությամբ, ախր գիտեք, իսկապես չկա, որտեվ լուրջ որևէ խոսք իրականում ենք չենք լսել ոչ Բաքվից, ոչ էլ Անկարայից ենք լսել։ Գիտեք, մեզ մոտ այդ խոսույթը սկսվեց, երբ որ Էրդողանը ուրեմն հայտարարեց, որ իրենք Ղարաբաղում են եղել եւ այլն, եւ թուրքական եւ ադրբեջանական ուրեմն ինչ որ կայքեր, նախարարություն անգամ կարծեմ հակադարձեցին, բայց սա հա հետքեցին, բայց սա պետքա դիտել ուղղակի նորմալ գործընթաց։ Դրանից հետո ոչ մի այլ հայտարարություն պարզապես չեղավ։ Պարզապես չեղավ եւ բացի այդ բոլորը կա փաստաթղթավորված տեղեկություններ կան արդեն ուսումնասիրություններ այդ առումով եւ առանձին ուսումնասիրություններ եւ կա միջազգային կազմակերպությունների հրապարակած տարբեր զեկույցները, այսինքն պարտադիր չի, որ Էրդողանը մի բան հայտարարի Բաքուն հաստատի կամ հերքի, որ այդ բոլորը, այսինքն դա արդեն փաստն է, դա արդեն իրականություն է, մնացածը արդեն զուտ քաղաքական այսպես շահարկումներ ավելի շատ։ Տիկին Մինասյան, եւ անդրադառնանք արտգործնախարարի այսօրվա հայտարարության, իհարկե դուք խոսքում նշեցիք այն ամենայնիվ, Մրզոյան այսօր հայտարարեց, որ տեխնիկապես եւ փաստացի խաղաղության պայմանագրի ամբողջ տեքստը ծայրից ծայր համաձայնեցված է, գիտեք, Լյուքսեմբուրգի փոխվարչապետի հետ համատեղ ասուլիսի ժամանակ էր հայտարարել այդ մասին։ Դուք ինչպես եք գնահատում, օրերս էլ նաեւ Ալիևը հայտարարեց 80% համաձայնեցման մասին, խաղաղության պայմանագիրը ի վերջո
իսկապես մոտ է ստորագրմանը, նախաստորագրմանը, թե այսպես շատ երկար կխոսենք դրա մասին, բայց արդյունքում չենք ունենա այն ձեռքի տակ։ Իմ կարծիքով կա համաձայնեցված տեքստ, որը որ համենայն դեպս հարցերի որոշակի շրջանակ, որը համաձայնեցվել է։ Իրականում բոլոր հարցերի համաձայնեցումը երկու կողմերի միջև դիտարկելով այն վիճակը, ճշնամանքը, այդ ամբողջ հարաբերությունը, ինչը որ արկա է եւ այս ստեղծված իրավիճակը, դա գուցե տարիներ տևի։ Դրա համար ինչ որ հարցեր, որոնք որ համաձայնեցված են, դրանց շուրջ ստորագրել փաստաթուղթ եւ հետո շարունակել մյուս հարցերի հետ կապված արդեն առանձին բանակցություններ եւ առանձին փաստաթղթեր, իմ կարծիքով այս գործընթացը իրատեսական է, այսինքն կա ինչ որ փաստաթուղթ եւ եթե նայում ենք այսօրվա աշխարհակական դասավորվածությանը, եթե այլ խոշոր իրադարձություններ տեղի չունենան, իմ կարծիքով պետք է սպասել այդ փաստաթղթի, ուրեմն ստորագրման մինչև COP29-ը։ Դե տեսեք, կողմերը եւ էության մեջ բոլոր խոշոր կենտրոնները դա փորձում են տանել նու կոնկրետ այդ իրադարձության հետ, պետք չի բացառել, հնարավոր է, որ այո, ինչ որ փաստաթուղթ ստորագրվի, մանավանդ երբ որ սահմանազատման կանոնակարգը եւս ստորագրվեց, այստեղ իմ կարծիքով ամեն դեպքում հարցերի հարցը շարունակվում է մնալ կոմունիկացիաների խնդիրը։ Շնորհակալ եմ, Տիկին Մինասյան։ Տաղավարում զրուցում էի թուրքագետ Նելի Մինասյանի հետ։ Բաքսի, ուրեմն իդեալ, իդեալ ուրեմն Բաքսի, սպասված ակցիա իդեալ համակարգից, փոխարինեք ձեր 500 Բաքսի Eco4S Gen ժամանակակից կացայով։ Իդեալ համակարգի խանութ սրաններում ներկայացրեք ձեր 500-ի լուսանկարը և ստացեք Բաքսի Eco4S իտալական կացան ընդամենը 299,000 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Իդեալ համակարգ, 27 տարի դեպի կատարելություն։ Գնում եմ Եգիպտոս։ Պատրիկիս լավ կնայես։ Ինչ ես դեռ կիսնայում։ Դու ես ուզում Եգիպտոս գնաս։ Ուզում եմ, բայց նոր հեռախոսել եմ ուզում։ Թիմում շատ հզոր սմարթֆոն կա։ Կամերան 108 մեգապիքսել։ Հետնել իդեալական ուսապարկ են տալիս։ Ամենակարևորը, Եգիպտոսի ուղեգիր կարող ես շահել։ Ձերբեր թիմից Honor 200 Lite smartphone-ն ամսական սկսած 2400 դրամից եւ ստացիր գեղեցիկ ուսապարկ ու ամենակարևորը՝ հնարավորություն շահելու 100-ից ավել ուղեգրերից մեկը դեպի Եգիպտոս։ Team Telecom Armenia, երկարացրու ամառը։ Տանը քո հեռուստացույցը դարձրու ամենանոր սերիալները HD որակով դիտելու լավագույն միջոցը։ Դրա համար պարտադիր չէ ոչ հեռախոս, ոչ պլանշետ կամ այլ սարք։ Պարզապես վերցրու հեռուստացույցի վահանակը, սեղմի հավելվածներ կամ ռուսերեն պրիլաժենիա կամ անգլերեն applications եւ այնտեղ գրեք Arflix։ Եվ ինչպես հեռախոսով, այնպես էլ հեռուստացույցի վրա սեղմելով netburner կամ download, հեռուստացույցի հավելվածներ բաժնում կհայտնվի հենց Arflix-ի կոճակը, որն էլ սեղմելով հեռուստացույցի դա կբացվի Arflix-ի հավելվածը եւ վերջ։ Քեզ եւ տան բոլոր անդամներին հասանելի կլինեն վերջին սերիալները առաջինը եւ առանց գովազդի ու այն էլ HD որակի դիտելու հնարավորությունը։ Arflix եւ քո հեռուստացույցը լավագույն ժամանցի միջոցներից է։ Թարմ օպերատիվ, անաչար բազմակողմանի վերլուծված ու վստահելի լրատվությունը մեր առաքելությունն է։ Մենք փող չենք հայցում, օգնություն չենք խնդրում, հովանավոր չունենք։ Մեզ չի օգնում ամերիկյան կառավարությունը, եվրոպական միությունը։ Մեզ չեն սիրում Ռուսաստանում եւ Բելարուսում, ու դա ոգեավորում է մեզ։
Մեր ուժը 500,000 YouTube-յան և շուրջ 1,000,000 Facebook-յան բաժանորդներն են։ Ուզում եք աջակցել մեզ, հավանեք այս թողարկումը, ձեր հավանումն ու բաժանորդագրությունը հնարավորություն կտան բազմապատկել մեր տեսանելիությունը և հասանելիությունը։ Այդպես է աշխատում YouTube-յան և Facebook-յան ալգորիթմը։ Վերջին և ստուգված լուրերը, իմացեք առաջինը։